1920-ականին Երևանի սրտում կառուցված այս պատմամշակութային շենքը ժամանակին ամենաբարձրահասակն էր Երևանում։ Այսօր այն արդեն պատմամշակութային արժեք է, սակայն պետք է նկատենք, որ վերջին տասնամյակում այսպիսի մի քանի պատմամշակութային արժեքներ գետնին հավասարվեցին։ Այն որ պատմական շինությունները քանդեցին ու նրանց փոխարեն էլիտարներ կառուցեցին, նախկին կենսաբանության ուսուցչուհի, այժմ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանին, այնքան էլ չի տխրեցնում, հակառակը կամրջակից է ուրախանում։ Այն նույն կամրջակից, որը կապում է քաղաքի սրտում գտնվող հին ու նոր շինություններին։ Իմ դուր գալիս է, որ ես այստեղից դուրս կգամ, մի կամրջակով դուրս եմ գալիս ժամանակակից հատվածը հյուսիսային պողոտա, այսինքն ինքը ինձ չի խանգարում, ասենց ասեմ, բայց ես չեմ պատկերացնում, որ օրինակ լիներ հյուսիսային պողոտան առանց այս հատվածը, այ դա արդեն չեմ պատկերացնում իսկապես։ Այս կարգի օրինակները ուղի հակառակը պետք է շատ տարածում ունենան մեզանում։ Ինչու այդ կամրջակը չհասավ օրինակ աֆրիկյանների տանը, որը քանդեցին, տարածքը գերակա շահ ճանաչեցին, տիկին նախարարը հարցն ընդհատում է և ուղղում։ Ինքը քանդված չի, գիտեք ինչ, ինքը ապամոնտաժված է և պետք է վերարտադրվի։ Քաղաքում օրեցօր վերխոյացող էլիտարներին ճարտարապետ Գուրգեն Մուշեղյանն էլ է դեմ, ասում է Երևանում կան հատվածներ, որտեղ դեռ Թամանյանն է նախագիծ ունեցել, բայց բիզնես տարածքների ու էլիտարների պատճառով 80-ականների գեղեցիկ քաղաքը վաղուց է կորցրել իր դեմքը։ Քաղաքաշինության մեջ կա երեք հասկացողություն, որ պետք է անպայման ներդաշնակ լինեն։ Դա պետական շահն է, հասարակության շահն է և անհատական շահը։ Երբ որ գերիշխումը անհատական շահը, այն երկուսը անտեսում են։ Իսկ քաղաքը դա անհատինը չի, քաղաքը դա հասարակությանն է, ազգաբնակչությանն է և մեր երկրինն է։ Այդ նույն բանը դուք ունեք նկար, գնում եք շատ հայտնի նկարիչների, ձեր տանը կախում եք, բայց ցույց եք տալիս, չէ՞, բայց նրա հետ վարվելու դուք իրավունք չունեք։ Նույնն է ճարտարապետական տան միտքն է, դու իրավունք չունես ճարտարապետի ստեղծված գործը, աշխատությունը, ստեղծագործությունը վարվել այնպես, ինչպես քո քմահաճյուկներն են։ Այս է խնդիրը, ցավոք սրտի օրենսդրությամբ երբեմն պաշտպանված չեն լինում դրանք։ Նույն այդ էլիտարների կողքին դեռ կանգուն մնացած Երևան հյուրանոցի շենքը ստեղծված օրվանից հյուրանոց է ծառայում, չնայած որ հիմա շենքը երևանցուն չի պատկանում։ Սեփականատերը Ջիովանի Ռուբինին է, իտալացի։ Վերջինս օրեր առաջ Հայաստանում էր, առաջին լրատվականին տրված հարցազրույցում իտալացի բիզնեսմենը պատմեց, որ հյուրանոցի շենքն այսօր լավ այցեքարտ է, շենքի ներքին հարդարման ու ամրացման աշխատանքներ տարվել են, բայց ոչ ավելին, ճարտարապետական դիմագիծը նույնն է։ Մենք հպարտ ենք լինել այս առանձնահատուկ հյուրանոցի ղեկին, որի այցելուները ճամփորդներ են ոչ միայն տարածության մեջ, այլև ժամանակի։ Մենք երբեք չենք ցանկացել, որ շենքը քանդենք ու ավելին մեծ բիզնես տարածք ստեղծենք։ Սա պատմություն է, այս շենքի ամեն մի պատից պատմության հոտ է գալիս։ Պատմությանն այդ ուրիշներին ծանոթացնելու նպատակով վերջերս նաև հյուրանոցի շենքի մասին պատմող գիրք հրատարակեցին, անունն էլ Grand Hotel Երևան դրեցին։ Տայների խորքից եկող շենքի պատմությունները գրքի էջերում ու լուսանկարներում անմահացրեցին։ Ինչ վերաբերում է Երևանյան մյուս պատմամշակութային շինություններին, ապա հիշեցնենք, որ Երևան քաղաքի կենտրոնում դեռևս պահպանվող պատմական ու մշակութային հուշարձաններին ուշադրություն դարձնելու հորդորով մի քանի տասնյակ արվեստագետներ ու մտավորականներ դեռևս ամիսներ առաջ դիմել էին նախագահ Սերժ Սարգսյանին, խնդրելով հատուկ ուշադրություն դարձնել այն ամենին, ինչ մնացել է այսօր նախկին Երևանից։ Գևորգ Դարցյան, Նարեկ Բարսեղյան, Առաջին լրատվական։